Barevzes. My name is Areg Manvelyan. I am a senior data specialist at the lab group, and I came to Armenia, to Tumo, to teach a course about how to use Power BI to build insightful reports. We've been studying Power BI for a few weeks, and the kids have built their own dashboards, and now they know how to visualize data and show it to the business users of dashboards. Հինգ թե 6-րդ դասից սկսել էինք արդեն աշխատենք մեր պրոյեկտների վրա, թեման էինք ընտրում։ Մենք թեման ընտրում ենք Kaggle ծրագրից, մեզ այդ ծրագիրը խորհուրդ էր տվել ընկեր Areg-ը, բայց ես ուզեցա Թումոյի տվյալներով աշխատեմ, որտեղ Թումոյի տվյալներով այդպես հետաքրքիր կլիներ մի քիչ աշխատելը։ Իմ թեման մարդկանց երջանկության ցուցանիշն է ըստ երկրների տարեթվերի։ Այստեղ քարտեզով ցույց է տալիս մուգ կանաչը ամենաուրախ երկրներն են, իսկ կարմիրը ամենատխուր ու դեղինն էլ նենց միջին։ Այստեղ ընտրում ենք Արմենիան, ինքը ցույց է տալիս որ ռեգիոնի մեջ է, կարանք ըստ տարվա ընտրենք, այստեղ կարանք միջակայք նշենք տարվա ու օրինակ 2022 թվի համար Հայաստանում ընդհանուր երջանկության թիվը 5.38 է։